Հնի ու նորի տարբերությունը հենց մուտքից արդեն ակնհայտ է։ 80-ամյա ավանդույթներով եւ 1973-ին կառուցված կրթական հաստատությունը տարիների ընթացքում մասնակինորոքվել, բայց երբեք չէր հիմնանորոքվել։ Դժվար պայմանների մասին հիշեցնում են միայն լուսանկարները։ Սրանք միջանկյալ ֆոյեների ուրեմն այդ դռներն են։ Սա հատակն է, սա սենց է եղել տեսքը։ Կատարվել է մի հրաշք, որը որ հնարավորություն կտա նոր սերնդի, նոր երեխաների բացահայտման։ Արդիականացված շենքային պայմանները ոգևորել են թե մանկավարժներին եւ թե դպրոցի սաներին։ Դարին մոտեցող Մարիամ Արշակովնան դասավանդում է արդեն 79 տարի։ Նրա առարկան հարմոնիան է։ 97-ամյա ուսուցչուհին նոր եռանդով կսկսի նոր սեպտեմբերը, քանի որ դեռևս ուժգին է նրա սերը թե աշակերտների եւ թե առարկայի հանդեպ։ Հարմոնիան դա մաթեմատիկա պլյուս երաժշտություն, այսինքն անհրաժեշտ է տրամաբանություն եւ ականջ։ Այդ երկուսը դժվար առարկա է, երեխեք ջան, դժվար առարկա է, կսովորեք հին պանից սկսած, որպեսզի հետո դժվարությունների առաջ չկանգնեք։ Ինչ որ ասի Լուսե Հայկովնան, դրում եք եւ սովորում եք։ Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի գործնեության նոր սկիզբը ազդարարվում է Հանրապետության նախագահի մասնակցությամբ։ Մասնագիտական կրթօջախի լայնածավալ հիմնանորոգում իրականացվել է 1.5 տարվա ընթացքում արժեցել 1 միլիարդ 150 միլիոն դրամ։ Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի արևելյան շրջանի տեղական մարմնի ատենապետը խոստովանում է, որ դժվար էր Մարտունու հիվանդանոցի շինարարական խոշոր ծրագրից հետո ստանձնել դպրոցի հիմնանորոգումը։ Կրթօջախի փոքրիկ աղջնակի դաշնամուրային ելույթը, սակայն, բեկեց բարերարների որոշումը։ Պետք է որ 10 տարեկան լինի, մազերը հյուսած մի աղջնակ է։ Ես նրան լսում էի եւ մտածում, սա հենց այն է, ինչ մենք մտադիր էինք անել։ Եվ հիմա մենք հնարավորություն ունեցանք երեխաների համար լավ միջավայր ստեղծելու։ Հայլապես պետք է նվագեն ինչը վերանորոգված շենքում։ Տեսնենք, թե 5 տարի անց ինչ արդյունքներ կտա այս հրաշալի պայմաններում սովորելը։ Let's see how they'll play 5 years from now with this new environment. Նոր եւ լուսավոր դահլիճի բեմին դպրոցի շնորհաշած սաներն են, որոնք միջազգային ու հանրապետական մրցույթների դափնեկիրներ են, հատուկ մրցանակակիրներ։ Նրանք բարձրաստիճան հյուրերի առջև հանդես եկան բարձրակարգ ելույթներով, ներկայացնելով հայ արտասահմանցի կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Հայաստան հիմնադրամը վերահաստատում է, որ չի փոխել գործնեության ուղենիշը, կարևոր համարելով կրթական ու մշակութային ոլորտները։ Համոզված ենք, որ թե Հայաստանի, թե Արցախի ապագայի համար այս կրթօջախներն ու սովորող երեխաները իրոք շատ մեծ նվաճումներ կբերեն մշակույթի ոլորտին։ Վերակառուցման ծրագրի աջակիցների եւ պատասխանատուների ուղեկցությամբ Սերժ Սարգսյանն այցելեց դպրոցի հիմնանորոգված դասասենյակներ, մարզական ու համերգային նորակառույց դահլիճներ, ծանոթացավ կատարված աշխատանքներին։ Շենքը վերահատակագծվել է, ամրացվել նորեն նաև բոլոր ենթակառուցվածքները։ Դպրոցում գործող սիմֆոնիկ, փողային նվագախմբերը, ջութակահարների անսամբլը, երգչախումբն ու ջազբենդը իրենց պարապմունքներն այսուհետև կանցկացնեն մասնագիտական պայմաններում։ Չայկովսկու դպրոցում չեմ ուսանել, բայց մասնակցել եմ բազմաթիվ մրցույթների, երբ որ ջութակահար էի, բայց միշտ տպավորություն է եղել, որ Չայկովսկու դպրոցը Երևան քաղաքի երաժշտական դպրոցների սիրտն է։ Շատ ուրախ եմ, որ մեր քաղաքի սրտում նման երաժշտական կրթօջախը նման ձևով լրիվ եվրոպական, միջազգային, համաշխարհային ստանդարտների սարքվել է եւ, չգիտեմ, հպարտություն եմ ապրում։ Դիրիժոր Ռուբեն Ասատրյանի համոզմամբ առանց Չայկովսկու անվան դպրոցի հնարավոր է պատկերացնել մեր երաժշտական կրթական համակարգը։ Նա ղեկավարում է հայ-ֆրանսիական մանկական նվագախումբը, որը դպրոցի վերջին տարիների գլխավոր ձեռքբերումներից մեկն է։ Հայ-ֆրանսիական նվագախումբ 95% բաղկացած։ Միայն ասեմ, որ 70-ը Չայկովսկու դպրոցի աշակերտներն էին։ Արդեն կարող ենք պատկերացնել, ինչ քանակ աշակերտներ մենք ունենք այսօր այս դպրոցում։ Դպրոցը մեր երաժշտական կրթական համակարգի ամենակարևոր օղակներից մեկն է։ Հայ մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանն այս կրթօջախն անվանել է երաժիշտների դարբնոց։ Այստեղ ուսանել են երաժիշտներ, որոնք այսօր հանրաճանաչ անուններ են։ Ավանգարդ ջազ-ռոքային խմբի ղեկավարը նոր դպրոցը տեսավ, խոստովանեց, մեծ հաճույքով դարձավ կսովորել այստեղ։ Սովորել եմ այս դպրոցում 75 թվից ու ինձ համար մեծ ուրախություն ու մեծ հպարտություն, որ ես այսօր մտնում եմ այս դպրոց ու տեսնում եմ այս դպրոցը սկան լուսավոր, պոզիտիվ, լավ տրամադրված երեխեքին, երեխեքն են այդ հաճույքով գալիս, նույնիսկ ես արդեն նորից սովորելու ցանկություն ունեցա։
Չայկովսկու անվան դպրոցը շարունակում է բացահայտելու արվեստի ու մշակույթի հանրաճանաչանունների շարքը համալրել նորերով։ Դիմելով նախագահ Սարգսյանին ու հիմնադրամի ներկայացուցիչներին, երաժշտական դպրոցի ղեկավարն անկեղծանում է. Անկախության 25-ամյակի առիթով իրենց դպրոցը ավելի լավ նվեր չէր կարող ստանալ։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Առաջին ալիք։